Ուրեմն բավական մեծ է։ Մենք առանձնացրեց պարոն Իոնիսյանը առանձին մարմինների ուրեմն վարքագծին ընտրական պրոցեսի հետ կապված արձանագրում ենք, որ իրավապահ մարմինների կողմից, կոնկրետ ոստիկանության կողմից իհարկե ամեն ջանքը գործադրվեց ընտրական խախտումների կանխման եւ ընտրական խախտումների հիմնավորական գործեր հարուցելու ուղղությամբ եւ բավական մեծ թիվ է եւ մենք մեր առաքելությունը բազմաթիվ հաղորդումներ ուղարկել է դրա մասին մենք առանձին կանդրադառնանք եւ հետամուտ ենք լինելու որ մեր հաղորդումները պատշաճ քննություն ունենան որ այդ դեպքերով հանցագործություն կատարած անձին իրապես պատասխանատվություն կրեն որովհետեւ չպետք է լինի որ որևիցե քաղաքական տվյալներ կամ այսպես ասած պրոցեսը ավարտելուց հետո այդ պրոցեսի խախտողները մնան անպատիժ սա այդ անթույլատրելի է բայց այնուամենայնիվ ընդգծենք որ թե դատական համակարգը թե իրավապահ համակարգը արմատական փոփոխության ենթակա է եւ այս ընտրությունները ցույց տվեցին որովհետեւ բազմաթիվ ահազանգեր չպետք է դիտորդների ջանքերով ուրեմն ձևակերպեն, այլ նախաձեռնողականությունը, որովհետև օրինակ եմ անում ընտրական կաշառքները ցանր հանցագործություն է հանդիսանում եւ այստեղ ենթադրվում է եւ պահանջում է օրենքը, որ իրավապահ մարմինները իրենք նախաձեռնողականություն ցուցաբերեն, արդեն օրենքի ուժով օպերատիվ հետախուզական միջոցառումների իրականացնելու առումով։ Կամ օրինակ համար մի դեպք մի քանի էպիզոդներ, ընտրական տեղամաս ես գնում, երկու երիտասարդ ոստիկաններ հերթապահում են մուտքի մոտ, կարգը հերթը ապահովելու համար, այսինքն նրանք այդ տեղամասում չեն ճանաչում կամ տեղակ չեն, ասենք թե ինչ շարժ կարող ունի, այս գիտակ ոստիկանները մի կողմ են քաշված։ Գալիս ես նորից սկսում են ցույց տալ թե իբր աշխատում են, այսինքն այստեղ իրավապահ մարմինների տեղերում սերտաճվածությունը համայնքի առանձին այդ խմբերի հետ բավական մեծ է եւ դա որոշակի մտահոգություն է առաջացնում արդյունավետության առումով, որպեսզի այն գործոնները, տեղական խմբերը, որոնք փորձեցին աշուժանալ եւ ազդեցություն ունենալ, դրանց կանխման համար համարժեք ուրեմն իրավապահ մարմինը, պետք է չեմ խոսում դատական իշխանության մասին, որի մասին կարծում եմ մեր դիտարկումների մասին պետք է կներկայացնենք առանձին, էլի պետք է։ Ուրեմն ոչ պատշաճ վարչարարության հետ կապված ժողովուրդ մտահոգի չամնում եւ սա մեր եզակացությունն է, որ ընտրական հանձնաժողովների անդամները, նախագահները պետք է անցնեն պատշաճ պատրաստվածություն։ Նույնիսկ մեր դիտորդները առանձին տեղերում արձանագրում են, որ նախագահը, քարտուղարը, հանձնաժողովի անդամը չեն տիրապետում ընտրական օրենսդրությանը։ Այսինքն այստեղ իսկ գիտեք ընտրական վարչարարության համար պատասխանատու մարմնի գերագիտությունը, համոզվածությունը որոշիչ նշանակություն ունի ընտրական տեղամասում մթնոլորտի ձևավորման առումով, հա, որովհետև վստահությունը առաջացնում ընտրությանը մասնակից սուբյեկտների մոտ, որ այստեղ ամեն ինչ արվում է օրենքով եւ գրագետ եւ որևիցե մեկնաբանություն կամ տարակարծություն չի կարող լինել, ասենք թե օրենսդրությամբ սահմանված նորմերի կիրառման առումով։ Երևի թե այսքանը եւ վերջում ասենք, որ նշենք, որ անկախ դիտորդական առաքելությունը 2021 թվականի այս արտահերթ ընտրություններին իրականացվել է Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի իրազեկ քաղաքացիների միավորման, կանանց իրավունքների տուն, Գյումրու Ռեստատ նախաձեռնությունների կենտրոն, ուղղակի ժողովրդավարություն ՀԿ-ի, Գյումրու առաջընթաց քաղաքացիական ուրեմն կենտրոնի եւ նաեւ մեր արդեն նշեցին գործընկեր կազմակերպության ռուսական գոլս կազմակերպության աջակցությամբ, իսկ ֆինանսավորման մեր աղբյուրները բացասարակության հիմնադրամներ, Եվրոմիություն, Black Sea Trust եւ Secret Trust ուրեմն հիմնադրամի ֆինանսական աջակցությամբ է իրականացվում մեր ուրեմն առաքելությունը։ Շնորհակալություն, կան հարցեր։ Ես ասեմ, նաև այս ընտրությունների ժամանակ դիտարկված խնդիրներից էր նաև կեղծ լուրերի խնդիրը, մասնավորապես բազմաթիվ էին